Հանդիպել եմ նաեւ բազմիցս Գարեգին II կաթողիկոսին, որն ասաց. «Ամենավտանգավոր մարդը անաստված մարդն է»։ Կոմիտաս ունենք, հիմա ինքը անապանում է քայանագործում, շատ սուր միտք ունի։ Եվ մեկը մտավ Մայրաթոռ Էջմիածին վանք, երևի մի քիչ քոքեցած էր, թե ինչ էր, ասաց. «Ես Քրիստոսն եմ»։ Տեր Կոմիտասը նայեց, ո՞վ եք, ասաց. «Յա, էս ինչքան ես փոխվել, չճանաչեցի»։ Մի անգամ էլ Էջմիածնում մեկը մտավ, գլխին երկու հատ անտենա է դրված, կոճակ է ականջի մոտ է բերել, միացրել, մոտեցա, ասի. «Լսի, ես ինչ ես անում, ինչ ես մտել վանք»։ Ասեց. «Սուս, Մեսրոպ Մաշտոցի հետ եմ կապնվում»։ Շախմատ են խաղում ներսը։ Եվ այդ պահին հանկարծ ներս է մտնում, երկու հոգի մտնում են ներս եւ ասում են. «Տեր հայր, ննջեցյալ ունենք», առանց այնքան են զբաղված այդ քահանաները, առանց նայելու, առանց բանելու, դառնում է մեկը, որը որ Ամերիկայում է, ասում է. «Դրեք տոպրակի մեջ, տարեք եկեղեցի, հիմա ես գալիս եմ»։ Զարմացած նայում են իրար երեսի, չէ, էս ինչ ասեց, դնեք դրեք տոպրակի մեջ։ Մեկը դառնում է, բայց ինչի համար տոպրակի մեջ։ Ասում է, որպեսզի չծրտի։ Բա չհասկացա, ասում է, ես ինչ ես ասում, տեր հայր, ոնց է։ Մեկը կողքից ասում է, տեր Կորյուն ասում է, տեր հայր, ասում է, ննջեցյալ է, ննջեցյալ, վայ, ասում է, կներեք, հազար անգամ։ Ես հայրենի մանկավարժ եմ, գրաբար լավ գիտեմ, տեր հայր, զորավոր եկեղեցում էինք ծառայում։ Խնդրում եմ մի գրաբար ավետարան տաս ինձ, կարդամ, կվերադարձնեմ, ասի, սիրով կտրամադրենք, մենակ բերեք եկեղեցու ավետարանը վերադարձրեք։ Մանկավարժս վերցրեց, բայց զգում եմ, որ գրաբար լավ չգիտի։ Քթի տակ մի որոշ բաներ կարդաց, ասի, չէի կարդա, տեսնենք, ոնց եք կարդում, եթե հարցեր կունենաք, բացատրենք եւ այլն։ Մանկավարժը, ուրեմն ես էլ հատուկ ձևով հապավումներով ավետարանն եմ տվել, որտեղ հապավումներով է գրած Հիսուս Քրիստոս եւ այլն։ Մանկավարժ, եթե գրագետ լիներ, կարդար, վերցրեց գիրքը եւ ասեց. «Սրբո ավետարանիս հսի, քսի, որս մթսի»։